ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը որ չեք կարող տեսնել սկզբում եւ վերջում։ Դե բնականաբար գարնան զարթոնքն է, երբ ծառերը ծաղկում են, այդ միայն ակնհայտ է ապրիլին եւ մինչեւ մայիսի, մարտի կեսերը մինչեւ ապրիլի կեսերը, որ չեն կարող տեսնել տարվա ոչ մի եղանակին։ Լսել եք արդյոք պոպուծի հավելվածի մասին։ Հա, իհարկե լսել եմ։ Շատ հաճախ օգտվում եմ, հատկապես Վրաստան գնալուց, շատ հարմար է ինքը եւ այդպես օգտվում ենք։ Իհարկե ապրում ենք եւ դրայվի մեջ ենք, հասկանում ենք ինչ է կատարվում մեր շուրջ բոլորը։ Իհարկե, դրայվ միշտ պոպուծի հետ։ Պոպուծին հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը։ Ի դեպ, եթե նոր ուղևոր եք, բաժանորդագրվում եք, դուք արդեն դա հաստատ գիտեք, 1500 դրամ միանգամից ստանում եք ձեր դրամապանակին եւ օրական մեկ երթից ունենում եք 50% հետ վճար։ Շնորհակալ եմ ձեզ շատ եւ լավ օր եմ մաղթում։ Շնորհակալություն ինֆորմացիայի համար, ձեզ նույնպես լավ օր եմ մաղթում։ Եվ իհարկե,